ուրե այդ անդրոիդը։ Մենք մեր լաբորատորիայում ստեղծել ենք աշխարհում անալեկ չունեցող կին ռոբոտի։ Ռոզալի։ Բանը։ Լավ, ի՞նչ մոմենտ է որ։ Նոր ֆանտաստիկ կինոկատակերգություն։ Առաքել, քեզ կինը հարկավոր։ Ուրեմն ասել էի, որ քեզ մի թեթև իստեմ։ Բայվոյ ռոբոտեք սարքե։ Меня зовут Розали։ Ի՞նչ ռուստրիտ դի զորշա։ Քեզ մի ամիտի տեղ միտի։ Բերոկե մաստեդա։ Բանը այսպես լավ է սարում, քեզ բարի պետականում մանկը։ Ուղղի երբ է սա։ Ումի շո ժամանակ պիտի չերևաս։ Արաքել, ի՞նչ է կատարվում։ Հայկական առաջին կին ռոբոտի եւ համակրելի ստախոսի սիրային պատմությունը։ Ռոզալի, հոկտեմբերի 26-ից բոլոր կինոթատրոններում։ Հայրիկ ջան, ի՞նչ էիր ասում։ Դեսեմ, որ աննախաթեպ նվաճում է աշխարհի մագարտակով։